Հայ ազգը աշխարհին բազմաթիվ հանճարներ է պարգևել։ Կյանքի ամեն ոլորտում, պատմության ամեն փուլում հայնարարել ու ստեղծագործել է։ Մեր ստեղծարար գենի վառ ապացույցն են թե հայրենիքում ու թե աշխարհի ամենատարբեր երկրներում գալիք սերնդներին մշակութային հարուստ ժառանգություն կտակած հայրենիները։ Դրանցից մեկն էլ մեր այսօրվա նյութի հերոսն է։ Հովհաննես Այվազովսկի, աշխարհարչակ հայ ազգի նկարիչ, ռուսական կայսրության պատվավոր ծովակալ, Ռուսաստանի կայսրական ակադեմիայի անդամ, պատվո լեգիոնի շքանշանի ասպետ։ Հովհաննես Այվազովսկին ծնվել է Թեոդոսիայում, Ղրիմում, Մոլդովայից գաղթած հայ առևտրական Գևորգ Այվազի ընտանիքում։ Նկարչական ու երաժշտական ձիրքերն ի հայտ են եկել դեռ մանկական տարիներից։ Մանուկ Հովհաննեսն անգամ սեփական ուժերով սովորել է ջութակ նվագել։ Թեոդոսիայի ճարտարապետ Յակով Կոխն առաջիններով ուշադրություն դարձրեց տղայի գեղարվեստական ձիրքերի վրա։ Հենց ինքն էլ վարպետության առաջին դասերն է տվել նրան։ Կոխն ամեն կերպ աջակցում էր պատանուն, հաճախակի ներկ, մատիտ, թուղթեր նվիրում։ Այվազովսկին ուսանել է Թեոդոսիայի հայկական ծխական դպրոցում, որից հետո Յակով Կոխի հորդորանքով Թեոդոսիայի քաղաքապետն աջակցեց տաղանդավոր պատանուն Սիմֆերոպոլի ռուսական գիմնազիա ընդունվելու հարցում։ Այվազովսկին ուսումը շարունակեց Սանկտ Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայում։ Պարգևների արժանանալով իր վաղ շրջանի բնանկարների ու ծովանկարների համար, Այվազովսկին սկսեց նկարել Ղրիմի ծովափնյա քաղաքների պատկերների շարքը։ Շուտով գիմնազիան կատարելագործման նպատակով նկարչին գործուղեց Եվրոպա։ Այվազովսկին այցելեց Իտալիա, Իսպանիա, Ֆրանսիա, Անգլիա, Հոլանդիա, ուր մասնակցելով բազում ցուցահանդեսների համընդհանուր ճանաչման արժանացավ։ Նկարիչը որոշ ժամանակ աշխատել է հարավային Իտալիայում, մասնավորապես Սորենտոյում, որտեղ էլ մշակել է աշխատանքի իր յուրահատուկ ոճը, որի էությունը կայանում էր հետևյալում. Բնության գրկում որոշ ժամանակ աշխատելուց հետո բնանկարն ամբողջացնում էր արվեստանոցում, մտովի վերարտադրելով տեսածը և լայն տեղ տալով իմպրովիզացիային։ Այդ կերպ ստեղծված քաոս նկարը գնվեց Գրիգորիուս 16-րդ պապի կողմից, ով նկարչին նաև ոսկե մեդալ շնորեց։ Ոսկե մեդալով Այվազովսկուն պարգևատրեց նաև Փարիզի Գեղարվեստի ակադեմիան։ Քննադատները գովեստի խոսքեր էին շրայլում։ ՝ 1844 թվականին Հովհաննես Այվազովսկին վերադարձավ Ռուսաստան։ 1845-ին դարձավ գլխավոր ծովային շտաբի գեղանկարիչը։ 1847 թվականին Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայի պրոֆեսոր։ Այվազովսկին եղել է նաև եվրոպական մի շարք ակադեմիաների անդամ։ ՝ 1848 թվականին Այվազովսկին ամուսնանում է։ Նրա առաջին կինը, Յուլիա Յակովի Գրևսը, անգլուհի էր, ռուսական ծառայության մեջ գտնվող շտաբս բժշկի դուստր։ Յուլիան Այվազովսկուն 4 դուստր պարգևեց։ Սակայն ամուսնությունից 12 տարի անց Յուլիա Գրևսը լքեց Այվազովսկուն։ Երկրորդ կինը Աննա Սարկիսովա Բուրնազյանն էր, ում նկարիչը տեսավ վերջինիս ամուսնու Թեոդոսիացի նշանավոր առևտրականի թաղման ժամանակ։ Երիտասարդ այրու գեղեցկությունը ամիջապես գրավեց նկարչին։ Մեկ տարի անց նրանք ամուսնացան։ Այվազովսկին մեծ հետաքրքրություն ու ջերմություն էր տածում իր պատմական հայրենիքի նկատմամբ։ Հայաստան այցելելու վաղեմի երազանքը իրականացավ 1868 թվականին։ Այցն ուղեկցվեց հայկական բնաշխարհի, Արարատի և Սևանա լճի չնաշխարհիկ պատկերների ստեղծմամբ։ Այվազովսկին նկարել է նաև Օսմանյան սուլթանի համար։ Նկարչի վրձնին պատկանող այդ կտավները ներկայումս թուրքական թանգարաններում են։
Դրանց համար Սուլթանը շքանշաններ շնորեց Այվազովսկուն։ Հետագայում 1890-ական թվականներին Թուրքիայում տեղի ունեցած կոտորածների լուրն առնելով Այվազովսկին թուրքական շքանշանները կապեց իր շանվզին, իսկ հետո տարավ և շպրտեց ծովը։ Հենց այս ժամանակահատվածում ծնվեցին հայերի ջարդը Տրապիզոնում 1895 թվին, նավերի բեռնումը, թուրքական նավերը մարմարածովն են թափում հայերին կտավները։ Հովհաննես Այվազովսկին հայտնի էր նաև ժամանակի ռուս մտավորականության ու արվեստագետների շրջանում։ Նա մտերիմ էր Գլինկայի, Պուշկինի, Չեխովի հետ։ Վերջինիս խոսքերով Գլինկայի, Ռուսլան և Լյուդմիլա օպերայի ստեղծման ընթացքում մեծ դեր են ունեցել նաև Այվազովսկու երաժշտական հակումները։ Հովհաննես Այվազովսկու ստեղծագործությանը բարձր գնահատական են տվել նրա շատ ու շատ ժամանակակիցներ։ Իսկ նկարիչ Կրամսկոյը գրել է. «Ով ինչ էլ ասի, Այվազովսկին բոլոր դեպքերում առաջին մեծության աստղ է, և ոչ միայն մեզանում, այլև ընդհանրապես արվեստի պատմության մեջ»։ Կյանքի ընթացքում մեծ նկարիչը ստեղծել է շուրջ 6000 կտավ։ Աշխատել է արագ, տեսողական վիթխարի հիշողությամբ։ Նրա աշխատանքներն առանձնանում են իրականության զարմանալի, կենդանի և հուզական ընկալմամբ։ Պատկերի գունագծային կառուցման յուրօրինակ, անկրկնելի արտահայտիչ լեզվով։ Նրա արվեստում լույսը կյանքի, հույսի ու հավատի խորհրդանիշն է։ Այվազովսկին խորապես զգացել և վերարտադրել է ծովային տարերքի անընդգրկելի վեհությունը։ Այվազովսկին մահացել է 82 տարեկան հասակում, 1900 թվականի մայիսի 2-ին։ Մահից ամիջապես առաջ ավարտել է ծովածոց նկարը, իսկ հենց մահվան օրը սկսել է նկարել թուրքական նավի պայթեցումը կտավը։ Անավարտ աշխատանքն այդպես էլ մնացել է նկարակալի վրա, նկարչի արվեստանոցում, որը, ինչպես նաև նկարչի ողջ տունը, վերածվել է թանգարանի։ Հովհաննես Այվազովսկին հողարկավորվել է Թեոդոսիայում, հայկական Սուրբ Սարգիս եկեղեցու բակում։ Այվազովսկու նկարները պահվում են աշխարհի նշանավոր թանգարաններում։ Նրա գործերի խոշոր հավաքածուներից է Թեոդոսիայի Այվազովսկու պատկերասրահի ֆոնդը։ Հարուստ է նաև Հայաստանի պետական պատկերասրահի Այվազովսկու նկարների հավաքածուն։ Հովհաննես Այվազովսկու ամենահայտնի աշխատանքը 9-րդ ալիքը, իթիվս Ուիլյամ Թերների և Կլոդ Մոնեի կտավների, ընդգրկվել է անհավանական գեղեցկության ծովային տեսարաններ պատկերող աշխարհի 10 լավագույն կտավների ցանկում։ Այվազովսկու գործերը աչուրթով վաճառվել են մինչև 2,125,000 ամերիկյան դոլարով։ Հովհաննես Այվազովսկին համարվում է բոլոր ժամանակների ամենահանճարեղ ծովանկարիչներից մեկը։
Տաղանդաշատ աշխարհասփյուռ հայորդիների կյանքն ու գործունեությունը կշարունակենք ներկայացնել մեր հաջորդ թողարկումների ընթացքում։ Իսկ այս պահին այսքանը։ Առայժմ։